դուք հաճախ ասում եք, որ Եվրոպայում մեզ սպասում են, ի՞նչ ակնկալիքներ, ի՞նչ երաշխիքներ ունենք այսպես, որ իսկապես մեզ սպասում են եւ ի՞նչ փուլում է հիմա ստորագրահավաքը։ Գնացեք Հայաստանի սահմանամերձ տարածքները, տեսեք ով է մշտադիտարկում անում, իսկ այդ մշտադիտարկում անողները եվրոպական դիտորդներն են, ու եթե Հայաստանը Եվրոպայի սահման չի, այդ եվրոդիտորդները սահմանին ինչ են անում, կամ եթե իրենք չեն ուզում, որ մենք Եվրոպա լինենք, ինչ են եկել այստեղ ու մեր սահմանները մշտադիտարկում։ Ընդհանուր առմամբ, որ Եվրոպայում մեզ սպասում են այդ Եվրոպայի խորհրդարանը, ԵԽԽՎ-ում բանաձև ընդունվեց, ճիշտ թվերը չեմ հիշում, չասեմ նորից, 544-ի դեմ, որտեղ հստակ նշվում է։ Մի խոսքով, ստորագրահավաքի արդյունքները համարում եմ լավ, ժողովրդի ակտիվությունը դրական։ Ես անկեղծ պիտի ասեմ, որ վերջին շրջանի շփումները ցույց է տալիս, որ հանրության 50%-ը պասիվ է, կամ ավելի շուտ վախեցած, որևէ փոփոխություն չի ուզում, որտեղ ցանկացած փոփոխության մեջ է վտանգ տեսնում, ինքը ոչինչ չի առաջարկում ու ցանկացած առաջարկ մերժում է։ Մնացած 50%-ը ակտիվ է, 50%-ից 30%-ը հստակ մերն է։ Այդ 30%-ը հստակ Եվրոմիություն է ուզում, այն մնացած 20%-ը բաժանվում է նախկինների եւ նորերի մեջ։ Ինչ ակնկալիքներով է 50%-ը Եվրոմիություն ուզում։ Այն ակնկալիքներով, որ Եվրոպայի Հայաստան գալը Հայաստանին կբերի առաջին հերթին անվտանգություն, երկրորդ հերթին զարգացող տնտեսություն, երրորդ հերթին իրական առողջապահություն, նոր տեխնոլոգիաներ, լավ կրթություն, եւ ընդհանրապես մեր ժողովրդի իր տեսակով ավելի շատ եվրոպական է, եւ մեր հարևանների հետ եթե համեմատեք, մենք մեր տեսակով, մեր մոտեցումներով, մեր աշխարհընկալումով, քաղաքակրթական արժեքներով ամբողջությամբ եվրոպա ենք, ու գյումրեցին ճիշտ է ասում, մենք որ եվրոպա ենք, եվրոպացի կուրեին։ Իսկ այս քայլիցիկ իսկան դրամատուրգությունները ո՞նց է։ Ինչպես։ Գյումրիում այսքան քայլիցիկ մարդկանց հետ հանդիպումներից շատ զարմանալի, իմ համար Գյումրին շատ փոխվել է, ինչի համար շատ-շատ ուրախ եմ։ Վարսավիրանոցից Վարսավիրը դուրս է եկել, ասում է, պարոն Սարգսյան, եկեք սպասարկեմ, մոտենում եմ փողոցում, նախկինում այդպես չէր, հատուկ շուկա եմ ուզել մտնել, ցանկացել եմ, որ շուկա մտնեմ, իրական մտնոլորտը հասկանալու համար։ Ես առաջի անգամ չի, որ Գյումրիում քարոշություն եմ, ես այսպիսի վիճակ չեմ տեսել։ Մարդիկ խոսում են, մարդիկ իրենք են մոտենում, հարցեր են տալիս, բանավիճում են, մարդիկ ուզում են հետդ նկարվեն։ Ստորագրահավաքի ընթացքը ո՞նց է գնալու։ Դրա շատ դրական, մարդը կանգնած, ասում է, զեկուցում եմ, գնացել ստորագրել եմ մի տուր բուկլետը։ Շատ շնորհակալ եմ։ Համենայնդեպս գեղեցիկ է հնչում ձեր ակնկալիքների մասով, բայց ի՞նչ ռիսկեր եք դուք տեսնում այս ճանապարհին։ Գիտեք, այն ռիսկերը, ինչը տեսել են Վրաստանը եւ Մոլդովան, երբ որ իրենք հայտ են ներկայացրել Եվրոմիության անդամակցության, այսինքն այն ամենի մասին, ինչի մասին խոսում են նախկինները, խոսում են նաեւ այսօրվա իշխանությունը, իսկ մտածել եք, որ գազը կփակեն, իսկ մտածել եք, որ գինին ու կոնյակը չեն թողի, այդ նույն գինին չթողեցին թե Մոլդովայի համար, թե Վրաստանի համար, Մոլդովայի եւ Վրաստանի ժողովրդը կարողացան դիմակայել դրան, այսօր իրենց գինին էլ ավելի շատ վաճառվում է Ռուսաստանում եւ ավելի թանկ կան հայկական կոնյակը, նաեւ վաճառվում է Եվրոպայում, այդ ոնց իրենք դիմացան, մենք չենք դիմանա։ Կարևորը անվտանգությունն է, որովհետեւ իրենք դրան դիմացան, բայց իրենք սկսեցին ՆԱՏՕ-ի հետ զորավարժություններ անել, իրենք սկսեցին նորմալ սպառազինություն առնել, ոչ Ադրբեջանը, ոչ Վրաստանը, ոչ ՀԱՊ, ոչ ԵԱՏՄ-ը անդամեն։ Նայեք, տեսեք իրենց բանակները ինչպիսին են, իսկ մերը ինչպիսին են։ Այն դեպքում, որ երբ որ մենք բանակ ունեինք, իրենք նախանձով էին նայում։ Այդ խնդիրը սրանում է, սա ամեն ինչը վերափոխել է պետք, ու որ Ադրբեջանից մեր վրա չհոխորտան, մեր ժամանակակից սպառազինությունը պետք եւ բանակը վերափոխել է պետք։ Ռուսաստանի հետ այդ աննարին է։ Դրանից կարևոր բան մենք այսօր չունենք։ Մնացածը գազ չի լինի, ջուր չի լինի, սոված կլինեն, կդիմանանք դրան։ Սահմանի կանգնած զինվորի կյանքը ամենաթանկն է։ Այս երկրի ինքնիշխանությունն ու անկախությունը ամենաթանկն է։ Այդ ուղղությամբ քայլեր է անել պետք։ Ոչինչ չանելը, նույն տեղում մնալը որևէ բան չի տալու։ Անընդհատ պատերազմի վտանգ է լինելու, անընդհատ սահմաններին խժդժոց, տնտեսությունը չի զարգանալու, մեզ էլ Մարիա Զախարովաները խելք են սովորեցնելու։ Ինչ որ քայլ անել է պետք։ Ավելի զգուշավոր, ավելի նուրբ քայլ, քան մենք առաջարկում ենք, չկա։ Որտեւ մենք չենք ասում հենց վաղը դիր հանրակվե արա, մենք չենք ասում հենց վաղը դուրս արի, մենք ասում ենք սկսի գործընթաց, որով դու ուղենիշ ես ցույց տալի, որ Հայաստանը իր տեղը տեսնում է եվրոպական միության ընտանիքում։ Իրենց օրը
հակարտում չկա, հա, կարծես թե այդքաններ հակված չեն այս ձեր նախագահի իշխանության որթեվ, օրինակ իշխանության ներկայացուցիչ պարոն Եղոյանը, որը ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովի նախագահն է, ինքն ասում է դա մեր օրակարգն է։ Դուք մեզնից մեր օրակարգը տանում եք, ուղղակի ասում է դա ժամանակավրեպ է, ի նկատի ունենալով վաղաժամը։ Այսինքն գիտեք, իմ կարծիքով ես իսկապես քաղաքացիական պայմանագրում ընկերներ ունեմ, որոնց հետ ճանապարհ եմ անցել եւ ոչինչ ճանապարհ։ Եվ իրենց հետ էլ էստեղ Գյումրի քարոշության եմ եկել։ Պիտի ասեմ, որ իրենց մի մասը հստակ կիսում են մտածումները եւ գտնում է, որ մենք ճիշտ ենք անում եւ գտնում է, որ դա երկրին օգուտ է։ Կա մի մաս, որը մասնագետներ են, չգիտեմ, արևելագիտության մասնագետներ են, միջազգային հարաբերությունների, նրանք այդ սիրուն բաներին են սովոր տեսական, որ ասում են ներդաշնակման քաղաքականություն, բոլորի հետ լավ, հասնում է իրավիճակներ, որ դրա հնարավորությունը չունես, չես կարող ներդաշնակել։ Բայց օրակարգում իշխանությունների այս բանը դրության բայց իշխանություն ասելով ու՞մ նկատի ունեք, այսինքն ժողովուրդը կարող է ուզել օրակարգ սարքել եւ ինչ որ մի քաղաքական ուժ, այդ թվում նաեւ իշխող ուժը չպիտի ենթարկվի այս ժողովրդի կամքի։ Մեր երկրում ես կարծում եմ, որ օրակարգ թելադրողը ժողովուրդն է, եւ մենք հիմա եկել ենք այդ օրակարգը հրամցնելու, եւ կարծում եմ, որ այստեղ մենք պիտի համերաշխության մտնոլորտում հասկացողության գանք միասին։ Չեն կարող 50,000 մարդու ստորագրությունը անկարևոր համարել եւ սա չհամարել օրակարգային։ Այս պահին Հայաստանում քաղաքական մի օրակարգ կա, եւ դա այս ստորագրահավաքն է Հայաստանի Եվրամիության անդամակցության ուրեմն վերաբերյալ։ Հետևաբար ես կարծում եմ, որ շատ արագ առաջիկայում մենք այս ստորագրահավաքը կավարտենք, քաղաքական process կսկսվի ազգային ժողովում եւ իշխանությունների տրամադրություններում էական փոփոխություններ մենք կտեսնենք, որտեւ իրապես հնարավոր չի հանրային այս տրամադրություններին ուղղակի ընդհանրաց չգնալ։ Այս տեմպերով հանրակվեն Երբ կնշանակվի ազգային ժողովում, չգիտենք երբ քննարկումը կլինի։ Ուղղակի մենք իրավական process-ի առումով, եթե ազգային ժողովը ընդունում է մեր առաջարկած օրինագիծը, մենք հանրակրվեի գնալու կարիք չունենք։ Իրենք ըստ էության ընդունում են մեր առաջարկը եւ հրճակում են, որ Հայաստանը այդ կուրսը որթեգրում է, արդեն հանրակրվեի կարիք այլևս չի։ Արմավիրի մարզը, եթե չեմ սխալվում, եւ Արարատի մարզը, հա։ Բայց ամեն դեպքում դա մեզ չի հիմք չի տալիս այսպես թուլանալու եւ սփոփվելու այդ թվերով, որտեղ մեր նպատակը բացի նրանից, որ 50,000 հավաքելն է, այդ 50,000-ը մենք կարևորում ենք, որ հավաքվի հենց առաջիկա 1 ամսվա առաջին 1 ամսվա ընթացքում, այսինքն սեպտեմբերի 16-ից սկսած մինչեւ հոկտեմբերի 16-ին ավարտենք մենք, որպեսզի նաեւ դա լավ ուղերձ կլինի հասարակության կողմից, ժողովրդի կողմից, իշխանություններին, որ սա ժողովրդի կողմից պահանջված թեմա է եւ որոշում է, եւ ազգային ժողովը անսա արդեն ժողովրդի քվեին եւ ձայնին ստորագրությանը տվյալ դեպքում։ Շատ լավ, մենք գիտենք, որ եթե առաջի անգամ մտնում է ազգային ժողով, չի անցնում, դեմ են քվեարկում, բնականաբար իշխող ուժի մեծամասնությունն է եւ գնում է 300 ստորագրահավաքի, 300,000 ստորագրահավաքի։ Եկե գելնենք ամեղության կանխավարկածից։ Տեսեք, եթե չստացվի առաջին անգամով, սա չի խոսի, որ արդեն իշխանությունները այնուամենայնիվ կտրականապես դեմ են այս ձեր, այսպես ասած, եվրոպական ճանապարհից։ Համամիտ եմ ձեր հետ, որ իշխանությունը բավականին բարդ վիճակի մեջ ինքն իրեն կդնի, եթե ընդդիմադիր կոչեցյալ այդ ազգային ժողովում նստած քրեա օլիգարխիկ այդ խմբավորումների հետ միասին քվեարկի դեմ այս օրինագծին, որով նույնիսկ պահանջ չկա ամիջապես դիմելու եվրոմիության անդամակցության, այլ ընդհանրապես գործընթաց սկսելու մասին է։
Եվ ես ուզում եմ ելեմ ասեմ, ուզում եմ ամայության կանխավարկածից ելնեմ, որ իշխանությունները կողմ կքվարկեն այս նախագծին, իսկ եթե ոչ, այն ժամանակ կքննարկենք իհարկե նախաձեռնող խումբը, ժողովրդավարական ուժերի հարթակը կքննարկի եւ որոշում կկայացնի հետագա քայլերի մասին։